հարկում եմ բոլորի փոխանցելու։ Երկու րոպե ցածրում եմ։ Մեծ ինքում իմ տղեկ։ Ոսա մի անջատի։ Տեղի մարդ։ Ասա, լսում եմ, ասա ձեր ինչի չափ քորը։ Ես դեռ հիմա կարծում քաշում եմ։ Ուզում եմ որ բոլորի փոխանցեմ։ Որ էս դիկա հասողի մերը Արաբոտիս տղեկին լծում են բազիկներ, ծուր կրակող կալաշներ, բայց հողը մերը, ինչ են տենալու մեր թորները, ուրիշ մանր պրոբլեմներ, ուրիշ ամենը, ուրիշ թագավոր, ուրիշ ծառաներ, ուրիշ Հայաստան, ուրիշ սահմաններ, սաղ է շատ չտեսել, դժվար է ուրքի, կյանքը տապ է, որ իմանաս ինչ ա բարձր երկնքից, մարդիկ պահում են ագրեսիան, մեջները դեմքին էլու բզուկներ, ոնց որ իրիկունը հրապարակելու պարսիկներ, առավոտից տղեկին լծում են տեղի բազիկներ, ծուր կրակող կալաշներ, բայց հողը մերը, ինչ են տենալու մեր թորները, ուրիշ մանր պրոբլեմներ, ուրիշ ամենը, ուրիշ թագավոր, ուրիշ ծառաներ, ուրիշ Հայաստան, ուրիշ ծառաներ, բայց հողը մերը, ինչ են տենալու մեր թորները, Հատկում են բոլորին փոխանցելու։ Երկու րոպե ցածրում եմ։ Գործակից խապացը թե կուզ միլիոնա, մեկա մեկա գործակիցը տալի, մարդի կեղտոտ պեսամ, կուբոյ արարգի, կարագենա դեմինը տապետ է դուխ է հերիքի, մարդիկ սաղ է շատ չտեսեն, դժվար հերիքի, կյանքը տապ է, որ իմանաս ինչ ա բարձր երկնքից, մարդիկ պահում են ագրեսիան, մեջները դեմքին էլու բզուկներ, ոնց որ իրիկունը հրապարակելու պարսիկներ, առավոտից տղեկին լծում են տեղի բազիկներ, ծուր կրակող կալաշներ, բայց հողը մերը, ինչ են տենալու մեր թորները,